Մեկ-մեկ։ Ուզում եմ գնամ աշխատանքի իրանց պես։ Ընդամենը ուզում եմ գնամ Օլիմպավան աշխատանքի։ Ոնց են իրանք եկել աշխատանքի, մենք էլ ուզում ենք գնանք մեր աշխատանքի։ Չեմ ուզում տեղս փոխեմ, որովհետև 17 թվականից այդտեղ եմ աշխատում, 107 արդեն սանի հետ աշխատում եմ, որ այն որ ասում է ժողովրդական լեզվով ասած մի քիչ խորանանք, իրանց երեխեքն էլ են երևի մեր մոտ մարզվում, ու ընդամենը ուզում են գնանք աշխատանքի, վայ։ Երբ կգնանք աշխատանքի, ոստիկանի պես, կառավարության աշխատողի պես, բժշկի պես, չգիտեմ ոնց ասեմ, բոլորի պես ուզում եմ գնամ աշխատանքի, պարապ են թողել, ի՞նչ ա բերելու պարապությունը։ Այն երեխեքը, որ հիմա գրուպայով, խմբերի գրուպայով նշում են ընկերերիկ, մենք վաղ աշխարհի մրցումների ենք, երեխեք։ Չենք կարող առանց մարզվելու գնանք, բայց արդեն գնում ենք։ Մենք էլ ուզում ենք մարզիչներով գնանք աշխատանքի, ուզում ենք աշխատավարձ ստանանք։ Մեր աշխատավարձերն ենք ուզում ստանանք, ուզում ենք հասկանանք երբ կգնանք աշխատանքի, թե մենք վсё, ինչ անենք, ման գանք որ ջիմնա կառավարության հետ աշխատում, գնանք ընդ աշխատանքի, մեր Օլիմպավանում ուզում ենք գնանք աշխատանքի։ Ինչ եք ուզում մեզանից։ Մենք ստացվում է առանց այլընտրանք առաջարկելու միանգամից փակում են աշխատատեղը եւ արդեն այդ վիճակն է, երեխեք ջան, փակը բացի պատասխանել չկա, մենք աշխատավարձ ստանալու ենք թե չէ։ Իմ տեսակը չի պատրաստվում Ծառուկյանից աշխատավարձ ուզի։ Ծառուկյանի վիճակը տեսնում ենք։ Անձնականացրել են, չգիտեմ ինչեր են սարքել։ Իմ տեսակը ուզում է իր աշխատավարձը անցած ամսվա արդեն եւ արդեն մտանք օգոստոս։ Ոնց ենք անելու։ Չէ, կարճ էլ, ես հենց ուզում եմ ես իրանց պես մտնեմ, գնամ իմ աշխատանքին։ Առավոտ ոնց են արթնանում, սափրվում, մաքրվում, ես էլ առավոտ արթնանում եմ, ամբողջ 14 տարեկանից աշխատում եմ ու հիմա սենց պարապ սպասում եմ, տենամ Օլիմպավանը երբ ա բացվում, որ ես գնամ իմ սիրած աշխատանքով զբաղվեմ, 100 տարվա փորձ ունեցող մարտարվեստներում, չգիտեմ, կազմակերպիչ, մարզիչ, ամեն ինչով անցել ենք, եկել ենք 48 տարեկանում, ասում են, չէ, դու իրավունք չունես գնաս աշխատանքի, որովհետև ինչ, չէ, ինչ։ Երեխեք, պրոստը պետք է դուռը բացել, ասել, այս մարդկանց թողեք աշխատանքի, մնացած իրանց աշխատանքը, իրանք էլ իրանց աշխատանքը կատարեն։ Մեզ խի եք ստոպ տվել։ Իսկ ինչ որ ժամկետների մասնավոր, կարիք կնքվել են դռները փակել են, ինչ Չկա տենց ժամկետ, նույնիսկ դռանը գրած է, ով որ փորձի մուտք անի, օրինակ, հասարակ երեխեքի ձեռնոց կա ներսը, լապա կա, չգիտեմ, պաշտպանիչներ կա, որ վերցնեն գոնե դրսում ձորում ենք պարապում, հայատն ենք պարապում, մի բան վերցնեն, գրած է հոդված է վրեդ։ Ես ինչ անեմ, լավ, ես չեմ, իրանք են, լավ, ազգ, մի հատ կողնորոշվեք, ինչ անենք մենք։ Հիմա այսօր եկել եք Նիկոլ Փաշինյանին դիմելու կառավարության։ Ես հələ եկել եմ, ուզում եմ հասկանամ, իրանք աշխատանքի եկել են։ Ահա, եկել են։ Դե ես էլ եմ ուզում գնամ աշխատանքի, ուզում եմ ինչ-որ մեկը իջնի, ասի, Էրիկ ջան, ան գնա, ես ինչ, ան գնա Օլիմպավան աշխատանքի։ Մենք կամ այսինչ օրեք հաստատ կգնաք աշխատանքի, գոնե տենց օր ասեն, մենք էլ այդ, որ ասում եմ, մտնենք դրա տակ։ Իջնեն ասենք հանգիստ գնաց, ոնց են ասում, հանգիստ նստեք տեղները, տես ինչ օրը գնալու եք ձեր աշխատանքի։ Վայ, ուրիշ բան չենք ուզում, երեխեք։ Պարոն Օհանյան, քանի աշակերտ ունեք ու իրենցից քանիսն են պատրաստվում մասնակցել Օլիմպիադայում։ Ունենք 107 կներեք, աշակերտ, 3 հոգի զտել ենք մարզումների շնորհիվ։ Եվ նրանք պետք է օգոստոսի 15-ին Հայաստանի MMA-ի կազմակերպած մեկնեն Աբու Դաբի մրցումների։ Գումարած մարզիչը Տիգրան Բադալյանը, հավաքականի մարզիչը, պատկերացնում եք ինչքան աշխատանք է, հավաքական, այդ սաղ գումարները, էլի երեխեք ստանում են մարդիկ, սաղ վճարում են ծնողները, ու հիմա այդ երեխեն, որ գնաց աշխարհի մրցումների, պարտվեց, մարզվի, պարտվի, ուրիշ հոգեբանությունը, ասելու է Օլիմպավանը փակ էր։ Դուրս է գալու Օլիմպավանից, ընկեր Տիգրանի մոտից, ընկեր Էրիկի մոտից, ընկեր Թելոյի մոտից, տարբեր 7 մարտարվեստ կա Օլիմպավանում։ Մարզիչների մոտից դուրս են գալու, գնան ուրիշ մարզիչների մոտ։ Մենք հուլիսի 26-ին մրցումներ էր Դինամոյի։ 107 հոգի պետք է մասնակցեին մեր Օլիմպավանից, Օլիմպավանից 20 հոգի են մասնակցել, 20 հոգից էլ 18-ը պարտվել են։ Տղա ջան, ասում եմ, ինչ ա, խի պարտվեցիր։ Նայում ա դեմքիս իբրև չգիտես, ընկեր Էրիկ, չեմ պարապել։ գնաց ձորում վազի գնաց։ Տեխնիկապես հագեցված չենք, չէ՞։ Մարզումները տատամի կա, պաշտպանիչներ կան, սնարյադներ կա, հարվածում են, որ ամեն ինչ սարքած անտեղ։ Երեխեք, բացեք, գնանք աշխատանքի իրանց պես, ուրիշ բան չեմ կարող խոսալ։ Այո։ Եկեք իրար հետ հաշվենք։ Լողավազան 4-ից 5 մարզիչ։ Ջիմ երևի մի 7 հոգին դեղ են։ Մարտարվեստներ, 7 մարտարվեստ, ամեն մարտարվեստը ունի մարզիչ եւ օգնականներ։ Ստաֆ, աշխատակազմը, օլիմպիական մարզաձևերի բուֆետը, էլ ինչ ասեմ, պահակակետը, չգիտեմ, բժիշկը, աշխատակազմը, բոլորը աշխատավարձ ուզում են ստանալու։ Պարզ է, դառել ենք ոչ մի բան, արդեն եկել ենք, ցածրացել ենք, խոսում ենք, այն օրը գնացի բանկ, ասում եմ բանկում, բա խնդրում եմ, ինձ բանկը որ տվել եք դուք, ասում եմ, վարկ եք տվել, հիպոթեք, 20 տարով ինձ հիպոթեկով տուն ա տվել, մեքենա եմ առել, ապառիկ։ Սա օրինական ձևի, կրեդիտն է, լավ, ամեն ինչ նորմալ է, տվել է Օլիմպավանի շնորհիվ, ասում եմ Օլիմպավանը փակ է։ Խնդրում եմ սառացրեք, ասում եմ չեմ կարող, ասում եմ լավ, որ ես մահանամ։ Ինչ եք անելու։ Տունը գալու եք վերցնեք, ասում է չէ, երամի ժամանակ ժառանգդ կամ վաճառում է տունը, կամ ասում եմ մահացել եմ, երեխեք մահացել եմ։ Չէ, աշխատանքի բերումով մահացել եմ, հիմա Օլիմպավանով ես, չէ ինձ վարկ տվել, հա, խի չեք կարում սառացնեք, չի կարում, ասում է սև ցուցակ, ամբողջ կյանքս պայքարել եմ սև ցուցակ չընկնեմ, կոպեկ կոպեկի հավաքել բերել եմ, ցածր շարքայինից ցածր խոսակցություններ եմ տանում, երեխեք կարճ, բացեք, գնանք աշխատանքի, վայ, մենք չենք ուզում խառնվենք ձեր կազմակերպած միջոցառումներին, մենք ուզում ենք գնանք աշխատանքի գանք, վայ, ուրիշ բան չենք ուզում, հայրենիքում որ պատերազմ է սկսվում, վազում ենք վայենկոմատ, հայրենիքում որ մի լուրջ բան ալում, վազում ենք ձեր կողքը կանգնում ենք, ազգ, մոռացել եք ժողովուրդ չեք, ազգ եք, այսի տարածք չի, հայրենիք է, մենք էլ մեր աշխատանքը տեղ ունենք մեր հայրենիքում, բացեք ընդամենը, գնանք ձեր պես ոնց եք գալի գործի, ոնց եք գնում գործի, մենք էլ գնանք մեր գործի, ու բան չի, գժի, գիժը նորմալ բան է, գիտակցաբար իմաստուն, պրոստը ժպտերես են անում, բայց աննորմալ երևույթ է հիմա տիրում, ինձ ասում են մի գնա աշխատ։ Եթե այսօր ձեզ այստեղ չլսեն, չընդունեն, որևէ բան չլինի, ձեր հաջորդ քայլերը որոնք։ Հաջորդ քայլը ստեղից իջնում եմ բանկ։ Նորից իջնում եմ բանկ, ասում եմ բանկ ջան, ես ինչ անեմ, չեմ կարող ամսի 15-ի վճարում անեմ։ Հաջորդ չեմ մտածում քայլեր ձեռնարկեմ, բան կազմակերպեմ, ես իմ ինչեր անեմ, չեմ ուզում։ Չեմ ուզում, ես ուզում եմ իմ սիրած գործով զբաղվեմ, որը հայրենիքի համար արդեն անում եմ ես։ Արել եմ, անում եմ ու անելու եմ։ Դրոշ ենք բարձրացնում։ Երեխեքին մարզում ենք, դրոշը բարձրացնում ենք։ Էրիկ Օհանյան, MMA մարտարվեստի հրահանգիչ։ Օլիմպավանի մարզիչ, Օլիմպավանի կողմից եմ ասում այդ ամեն ինչը։ Ասեք, այս ընթացքում Օլիմպավանը ինչքան վնասներ է կրել թատրոնի։ Օ, բասեյնը իմ պատկերացումով ահավոր է, որովհետև քլոր ջուր իրար ռեակցիան ու այնտեղ տեխնիկապես շատ ահավոր է, մի օր որ պայթուն լինի այնտեղ, ասելու են սարքեցին։ Երեխեք լուրջ մամուլ խնդրում եմ, էլ իրանցից ում տենում եք, ասեք Օլիմպավանի դուռը խի չի բաց, սեպտեմբերի 1-ին դպրոցը բացվելու է, չէ, բոլոր։ Կարա ինչ որ դպրոց չբացվի, ինչա տնօրենն ու օրինակ եմ ասում, կառավարությունը իրար հետ չունեն։ Պարոն Օհանյան, սոցիալական ցանցերում քաղաքացիներն էին իրենց դժգոհությունը բարձրացնում, ասում էին, որ փորձում են փաթեթ են ձեռք բերել լողավազանից օգտվելու համար, սակայն հիմա չեն կարողանում, ուզում էին հասկանալ, թե ինչքան է այս պրոցեսը շարունակվելու, ինչ ասեք այդ։ Իրանց ասեմ, մոռացեք այդ ամեն ինչը։ Ձեր մուծածները ինձ թվում է կորելու է կամ էլ եկեք պահանջեք։ Թող իրանք պատասխանեն։ Ընտանիք կա, որ ամբողջ ընտանիքով փաթեթ են վերցրել տարեկան, հարգելիս։ Միլիոն քանի հարյուր հազար դրամից եմ խոսում։ Ու օրինական ձևի, նենց չի, որ եկել են լրիվ օրենքով արած փաթեթներ ա, ոնց որ Ամերիկայում, ոնց որ Եվրոպայում, ոնց որ ամեն տեղ։ Ջիմ աշխատում ա, տարեկան վճարում եմ, ես ծնող եմ, տարեկան վճարում եմ, երեխեքս գալիս են մարտարվեստ, ես գալիս եմ ջիմ, կինս գնում է կանանցի, բան, հանգիստ գնում գալիս ենք։ Դա էլ մեր բժշկությունն է։ Չգիտեմ, մարդիկ կան բուժվում են այնտեղ, այնտեղ մարդիկ կան բուժվում են, դա իրանց բուժում է։ Չաղը նիհարում է, նիհարը չաղանում է, հիվանդ մարդիկ կան, որ գալիս են այնտեղ բուժվելու, ջիմ են գալի, որ հանկարծ, օրինակ եմ ասում, իրան վնաս, իրանք էլ են ախր, հենց իրանք էլ, էլ այսօր կառավարությունը չեմ հավատում, որ իրանք չեն մարզվում։ Հիմա պատկերացրեք իրանց ջիմը փակ է, իրանց փաթեթը, իրանց հարցրեք, դուք ինչ որտեղ ջիմ գնում եք, փաթեթը վճարել եք, փակվել է այդ շենքը, ինչ ենք անում։ թող ասեն։ Հիմա կառավարությունից պահանջում եք։ Դռները բաց են։ Գնամ իրանց պես աշխատանքի։ Հարգելի, ինքը ոնց է եկել աշխատանքի։ Ես էլ ուզում եմ գնամ իմ աշխատանքի։ Հեն ազգի պահապանները, ես ոստիկաններին ազգի պահապան եմ ասում։ Եկել են աշխատանքի, որ այդտեղ հանկարծ միջադեպեր չլինի, չէ՞։ Ես էլ ուզում եմ գնամ իմ աշխատանքի, երեխուն մարզեմ, վայ։ Ուրիշ բան չենք ուզում։ Բայց ես չեմ ուզում արդեն ուրիշ բանի մասին մտածեմ, որովհետև իմը չի։ Ես չեմ ընտրել դա։ Ես չեմ, ես ընտրել եմ մարզչական մարտարվեստներ եւ այլն եւ այլն եւ Օլիմպավան եմ ընտրել։ Այո, Ծառուկյան ընտանիք եմ ընտրել, որովհետև տենում եմ Ծառուկյան ընտանիքը ոնց է վերաբերվում սպորտին, դրոշին, եւ դրա համար ընդամենը ուզում եմ իմ աշխատանքի վայրը բացվի, գնամ աշխատանքի։ Ներողություն, իսկ հիմա երեխաները էլի դուրսում են շարունակում մարզվել։ Այո, շաբաթ օրը հրավիրում եմ ձոր բոլորիդ։ Եկեք նայեք ոնց են աշխարհի մրցումներին պատրաստվում։ Տեղափոխվել են ձոր։ Ես սենց բան մեկ է տեսել էի 91-2 թվականներին։ Մենք 13-14 տարեկան էինք, մարտարվեստները արգելել էին։ Ինչի համար, որովհետև երևի դեմը ավելի լուրջ բան էր։ Մարզվելու դեպքում այդ մարզական վիճակը փոխվում է, ամեն Վատ վիճակում, ասում եմ, 26-ի մրցումներին երեխեքին գայեք տենեք, լեզուն հանած չի կարող մարզվի, չի կարող մենամարտանի, որովհետև ինչքան ժամանակ է փակ է։ Չի կարող մի պարապմունքը հետ է գցում 3 խոսքի մարզավիճակից։ Մի մարզումը հետ է գցում 3 մարզավիճակից։ Ոնց բացատրեմ, էլ երեխեք չեն։ Դա է, պահանջ անկեղծ ոչ թե նենց հավաքվել ենք, բան եկեք մի հատ բան փոր, չէ, երեխեք, չկա տենց բան։ Ազգ, պրոստը բացեք Օլիմպավանը գոնե օգոստոսի 1-ից։ Մենք անցնենք մեր աշխատանքին, երբ էլ ձեզ պետք է ինչ-որ զննում եք, քննում եք, չգիտեմ ինչ եք անում, ձեր աշխատանքը չի խոչընդոտում մեր աշխատանքին։ Ինչ եք փագե, ինչ եք ուզում կոլեկտիվը աշխատակազմը, չէ, ուզում չէ, սխալ ասեցի։ Ինչ եք դրդում, որ կոլեկտիվը հիմնադիրների հետ խնդիր ունենան։ Չի լինելու, որովհետև կոլեկտիվը 17 թվականից Ծառուկյան ընտանիքի հետ աշխատում է ու երբեք չի փորձում այդ ընտանիքի հետ խոչընդոտություններ ստեղծել։ Իսկ այստեղ միայն Օլիմպավանի անձնակազմն է հավաքված, թե Ես Օլիմպավանի անձնակազմին եմ ճանաչում, բայց դժվար, որովհետև Ծառուկյան ընտանիքը տարբեր բիզնեսներ ունի, որը բիզնեսները կանգնել է երևի տարբեր բիզնեսներով։ Երեխեք, անցած անգամ եմ ասել, հարգելի կառավարություն, ինչ գիտեք ովս ում ենք ընտրել։ Չէ, եթե ուզում եք ինչ-որ մեզ դաղեք, չէ, կներեք, մեր տուն արդեն մտաք, ինչ է նշանակում մեր տուն մտաք։ Հիպոթեկս չեմ կարում փակեմ։ Ինչ անեմ։ Լավ, ծիծաղալով ասում եմ, չէ, անկեղծ, վաղը ես 15-ին վարկ ունեմ վճարելու։ Բանկերին հրամայեք, ասեք, ինչքան Ծառուկյան բիզնեսներ կան, աշխատակազմ կան, հրամայեք, ասեք իրանց 3 ամիս, օրինակ, մի վերցրեք։ Հա, այդ ամիսները ավելացրեք մեր ամիսների վրա։ Գոնե։ Հիմա ես ինչ անեմ, 1 850 հազար վարկ ունեմ մուծելու։ Երեխեք, ասեք ոնց անեմ, ես անեմ։ Ումից եք պահանջում փոխհատուցում։ Բանկին խնդրեցի միջնորդի, ասեց չեմ կարա։ Հիմա եկել եմ ստե ուզում եմ հասկանամ, ով կարա այդ հարցի լուծում Հիմա տա։ հանդիպում պահանջելու եք։ Փորձենք տենենք, երևի ինձ թվում, չգիտեմ ով է դրանով զբաղվում, անկեղծ չգիտեմ ով է դուռը փակել։ Հետ շոշափելով, հետաքրքրվելով բանով հասկացել ենք պեկը։ Հիմա եկել է հարցը հասել է ստեղ, եկել ենք ստեղ, ուզում ենք մեկը իջնի, ասի գնացեք տուն, բանկերի հարցերը ձեր լուծած է, էդ էլ օրինակ եմ ասում, սեպտեմբերի 1-ին կբացվի, մենք էլ իմանանք ինչ անենք։ Մեր երեխեքին տեղավորենք, սաներին տեղավորենք ժամանակավոր ինչ որ տեղ։ Բանկերի հարցերը լուծեք, ժողովուրդ։ Վաղը գալու ենք հացի խնդիր ասենք, երեխեք։ Իա, այդքան ծիծաղալու վիճակ եք գցել, անկեղծ եմ ասում։ Էսի հայրենիք ա, թե տարածք։ Պրոստը հավաքվել ենք, հա, տենց։ Չէ, էլի։ Մի հատ ամեն մեկը իր աշխատանքի մեջ թող պահանջի իր վերադասից, ասի ինչ ենք անում։ Ընդամենը ասեք ինչ ենք անում, վերադաս, վերադաս, տենենք ով է այդ վերջում պատասխանը տալու։ Կներեք, գուցե դուք խոսել եք, ես մի փոքր ուշ միացա, մի երկու բան էլ նորից հարցնեմ։ Լսում եմ։ Դուք այստեղ գլխավոր պահանջը ում հետ եք այստեղ, ինչ եք ուզում, ինչ եք ակնկալում Մենք ուզում ենք մեր աշխատանքատեղը բացվի, մենք գնանք աշխատանքի, ոնց որ իրանք են գնում աշխատանքի, ոնց որ պատկերացնում եք, չեմ դրդում, բայց ես սենց եմ պատկերացնում, կանգնենք ստեղ, ասենք մի հատ ենք աշխատում։ Ու անորոշ։ Չգիտեմ, նույնիսկ սեպտեմբերի 1-ին կբացվի, օգոստոսին կբացվի, դեկտեմբերին կբացվի, ու ընդհանրապես կբացվի, թե չէ։ Ինչ որ մեկը թող իջնի, ասի, ժողովուրդ, գնացեք ձեր տուն, բանկերի հարցը թող լուծեն մեկ, որովհետև բոլորս է վարկ ունենք։ Նենց չի որ վարկ չունենք, էլի։ Մենք էլ չենք պատրաստվում, նորից եմ ասում, այս վիճակում Ծառուկյան ընտանիքից ինչ որ բան պահանջենք։ Ոնց պահանջենք այդ մարդու իրավիճակը հասկանալով։ Մենք ուզում ենք հասկանանք, աշխատում էր ամեն ինչ, ստոպ եք տվել հանուն ինչի, Մեզ չի հետաքրքրում մանրամասը, բայց մեր աշխատանքը խի՞ եք ստոպ տվել։ Սթաֆը աշխատում էր, մաքրուհին աշխատում էր, անվտանգությունը աշխատում էր, բժիշկը աշխատում էր, մարզիչը աշխատում էր։ Հա ինչ որ կոմպեր եկաք տարեք, ասենք դե նորմալ է։ Հիմա աշխատավարձը չեք ստանում։ Չունենք, երկրորդ ամիսն է պտտվում։ Կարգավիճակ է ձեզ մոտ, այսինքն աշխատանքային հարաբերություններում ինչ կարգավիճակ է։ Համարվում եք աշխատող, բայց աշխատավարձ չկա։ Ներվը մեջներս արդեն տնեցիք հետ ենք կռվում։ Ուրիշ ոչ մի բան։ Իսկ ինչ եք ակնկալում կառավարությունից։ Իսկ թվում է ճիշտ են, հա, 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 չէ, հնարավոր չի, որտեվ հայեր են։ Հաստատ ճիշտ են, կասեն, գիտեք ինչ, ճիշտ եք ասում, կներեք ավել պակաս, всё-таки մարդ են, կարող է իրանք էլ են սխալվում, կասենք, էսա բանկերի հարցերը հրահանգներ կտանք, բանկերին կասենք միջնորդեն ու ժամկետ կասեն, մենք կգնանք մեր տուն։ Իսկ եթե ինչ-որ լուծումներ չառաջարկեն։ Եկեք եթերներով չապրենք։ Կներեք իհարկե։ Արձակուրդ են ձեզ ձևակերպել, նկատում եմ ձեզ Ոչ մի բան, ոչ մի բան, նույնիսկ ես պետք է հիմա հարկ մուծեմ։ Չէ՞։ Հարկ պետք է մուծեմ, չէ՞, ՍՊ ունեմ։ ՍՊ-ի հարկ պետք է մուծեմ, հա ՍՊ-ի հարկն էլ հո չի հետաքրքրվում, ինչպես եմ ես վարվում, ստացա, չստացա, նույնիսկ բանկն է ասում, ասում է, քեզի տվել եմ Օլիմպ Ավանով, ասում է, գումար 20 տարով, պատկերացնում եք, ապառիկ տուն եմ առել, հիպոթեկով տուն եմ առել, հիմա ասում եմ Օլիմպ Ավանը կանգնել է, դադարացրեք իմ վարկը, ասում է չեմ կարող։ Այդ հարցը լուծեք, մեկ էլ ժամկետ ասեք, մենք հանգիստ գնանք տուն, հանգիստ նստենք տեղներս։ Իսկ մի բան էլ հարցնեմ, բացի ֆինանսական խնդիրներից այս ընթացքում, որ հայտնել, ուրիշ ինչ խնդիրների առաջ է։ Նույն բանն է։